Բսկտված Արցախում ռազմական ագրեսիա սանձազերծելուց հետո Բաքվի բռնապետը զանգել է Կրեմլ։ Հարյուրավոր արցախցիների սպանած Ալիևը Պուտինի ներողամտությունն է հայցում, ցավակցություն հայտնում Արցախում 5 ռուս խաղապահի սպանության համար եւ խոստանում նրանց հարազատներին նյութական աջակցություն տրամադրել։ Հեռախոսազրույցի առանցքում Արցախում իրավիճակի հետագա կայունացման եւ հումանիտար խնդիրների հաղթահարման քայլերն են։ Պուտինը կարևորել է արցախահայության իրավունքների եւ անվտանգության ապահովումը։ Արցախի թեման քննարկելու համար Պուտինին զանգահարել է նաև Փաշինյանը։ Կրեմլի ղեկավարը գոհունակությամբ նշել է, որ հնարավոր է եղել հաղթահարել հակամարտության սուրբ փուլը եւ ողջունել ռուս խաղապահների ակտիվ մասնակցությամբ ձեռք բերված պայմանավորվածությունը ռազմական գործողությունների ամբողջական դադարեցման եւ Բաքու Ստեփանակերտ բանակցության մեկնարկի վերաբերյալ։ Կրեմլի ցույց են հայտնում, որ ապագայում իրավիճակը կզարգանա դեեսկալացիայի եւ կայունացման ուղղությամբ։ Մեծ եղբոր բարձր գնահատականից եւ աշխարհի անգործությունից հետո գլխապտույտ հաջողությունների ֆոնին Ալիևը տեսաուղերձում հայտարարել է, որ հանձնարարված բոլոր առաջադրանքները կատարվել են ընդամենը 1 օրում եւ Ադրբեջանը վերականգնել է ինքնիշխանությունը։ Այս պարագայում դիկտատորն անհանգստանում է միայն Հայաստանում ռևանշիստական գաղափարներից, թեպետ ասել է, որ ոչ միայն ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այլև միանգամայն գոհ է Փաշինյանից։ Ղարաբաղ բելգիասին դա Հայաստանի ղեկավարությունը 3 այսօր ցույց տվեց անսպասելի քաղաքական կոմպետենտություն։ Մենք գնահատում ենք դա եւ դիտարկում ենք որպես կարևոր գործոն։ Հանցագործ ռեժիմի պարագլուխը ցինիկաբար խոսում է Ղարաբաղի հայ բնակչության համար կյանքի գրավիչ պայմաններ ստեղծելու մասին, ասում է իբր խաղաբնակչության հետ որևէ խնդիր թշնամանք չունի, խոսում է խաղաղ համակեցության մասին, մինչդեռ 120 հազարանոց արցախահայություն նահաբեկված սպասում է իր ճակատագրի որոշմանը։ All night long I also heard Ամբողջ գիշեր հրթիրակոծեցին, մեր գլխավերևում անդադար անօթաչուներ էին թռչում։ Մենք Ադրբեջանի քաղաքացիներ չենք, բնիկ հայեր ենք ու մշտապես այստեղ ենք ապրել։ Երբեք չենք կարող դառնալ նման բռնապետության մաս։ Կատաղի հրետակոծությունից հետո Ստեփանակերտում փորձում են հաշվել մարդկային եւ նյութական կորուստները։ It's really so hard because my mother, brother. Սարսափելի է ու դժվար, այստեղ մայրս է, եղբայրս մահացել է։ Չգիտենք, այսօր միգուցե 3, ես իրոք չգիտեմ ինչ ասել, սա դժոխք է։ Անգործության մատնված արևմուտքը բռնապետությանը պատժելու քայլերի մասին է խոսում։ Եվրախորհրդարանի ավելի քան 60 պատգամավոր դիմել է Եվրամիության դիվանագիտության ղեկավարին եւ հետաքրքրվել, թե Բրյուսելն ինչ պատժամիջոցներ է պատրաստում կիրառել Ադրբեջանի դեմ։ I am calling a member state to realize what they have not done. Անդամ երկրներին կոչ եմ անում անհապաղ քայլեր ձեռնարկել, որոնք չեն արել, քանի որ նրանց թուլությունն ու անգործությունն Ալիևն ընկալում է որպես առաջ շարժվելու կանաչ լույս։ Լսեք, թե ինչ են ասում Ալիևն ու նրա նախարարները։ Նրանք միայն Լեռնային Ղարաբաղը ծնկի բերելով չեն սահմանափակվում։ Այժմ չեն էլ խոսում Հայաստանի մասին, քանի որ Հայաստանն անվանում են Արևմտյան Ադրբեջան։ Ուրիշ էլ ինչ աղետի ենք մենք սպասում նախքան քայլեր ձեռնարկել։ Եվրամիությունը քննարկել է Արցախի դեմ Ադրբեջանի կիրառած անընդունելի միջոցներին արձագանքելու տարբերակները։ Կարծում եմ շատ կարևոր է, որ եվրոպական խորհրդարանը շատ կազմակերպություններ միասնական են այս հարցում։ Մենք նույն դիրքորոշումն ունենք։ Անշուշտ Եվրամիությունը պետք է գործի ու պարժամիջոցներ կիրառի, ներառյալ դադարեցնի ադրբեջանական գազի ներկրումը։ Ալիևի հետ զրույցում Միշելը մատնանշել է միջազգային հանրության դերը Արցախի էթնիկ հայերի անվտանգության ապահովման գործում։ Եվրոպական խորհրդի ղեկավարը շեշտել է հումանիտար վիճակի վրա կենտրոնանալու կարևորությունը։ Ադրբեջանը պետք է ապահովի էթնիկ հայերի հանդեպ հարգանքն ու ապագան, ասել է Միշելը։ Ադրբեջան-Հայաստան հակասություններն անընդունելի են եւ պետք է լուծվեն երկխոսությամբ։ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստում հայտարարել է Իրանի նախագահը։ Ռայսին ընդգծել է, որ Իրանը կապ է պահպանում երկու կողմի հետ եւ պահանջում լիարժեք հարգել տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականությունն ու սահմանները, ապահովել Լեռնային Ղարաբաղի բնակիչների իրավունքներն ու անվտանգությունը։ Իրանի արտգործնախարարի պաշտոնական ներկայացուցիչ Քանանին էլ հայտնել է, որ տարածաշրջանում հակամարտությունների շարունակ ման պատճառ չկա, Թեհրանը ողջունում է հակամարտության դադարեցման պայմանավորվածությունն ու հույս այտնում, որ այսուհետև տարածաշրջանում որևէ պատերազմի ականատես չեն լինի։ Արցախում հրադադարի պայմանավորվածությունից հետո Իրանից Հայաստան ու Ադրբեջան թռիչքները վերսկսվել են։ Արցախում Բաքվի հրահրած ագրեսիայի ժամանակ Իրանը չեղարկել էր բոլոր չվերթները Հայաստան եւ Ադրբեջան իրանցի ուղևորներին պաշտպանելու համար։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։